Պիցայի նախատիպը ավելի քան 2500 տարեկան է, նրա հայրենիքն է համարվում Հին Հունաստանը։ Իհարկե այդ ժամանակ պիցան չի ունեցել այն տեսքը եւ համը, որին մենք սովոր ենք։ Մեզ այն յուրաքանչյուր կյանքում գոնե մեկ անգամ պատրաստած կլինի պիցա, սակայն դժվար է պատկերացնել, որ այն կարող են պատրաստել փոքրիկ երեխաները։ Best Western Congress հյուրանոցը ժամանակ առ ժամանակ ներսում գործող մեդիտերյան ու պիցերիայում հյուրընկալում է երեխաներին եւ առաջարկում նրանց անձամբ պատրաստել պիցա։ Այս փոքրիկները դեռ չգիտեն, թե ինչպես են պատրաստելու, բայց հստակ են որոշել պիցան համաղելինելու։ Պիցան սածկում։ Շատ անգամ։ Սկզբում կետչուպը կլցնեմ, հետո մյուս բաները։ Բարեգործական այս նախաձեռնության շրջանակներում այսօր հրավիրվել էին նաև Մարի Իզմիլյանի անվան մանկատան երեխաները, ովքեր բոլորի հետ միասին բաժանվեցին 5 խմբերի եւ Մեդիտերյան ու պիցերիայի խոհարարների օգնությամբ սկսեցին անձամբ պատրաստել իտալական պիցան եւ համտեսել այն։ Իդեպ այս մրցույթում հաղթողներ եւ պարտվողներ չկան։ Pizza Day for Children. Երեխաների համար նախատեսված պիցայի օրը երկրորդ անգամ է կազմակերպվում։ Այստեղ հրավիրված երեխաները կարող են կտրվել իրենց առօրյա խնդիրներից եւ ջեր միջավայրում ճկվել հասակակիցների հետ։ Այս միջոցառումը նաեւ ուսուցողական բնույթ է գրում, որպեսզի երեխաներն ավելի լավ պատկերացնեն պիցայի պատմությունը։ Կարծում եմ ապագայում մենք ավելի կընդլայնենք այս ծրագիրը։ Նշենք, որ նախաձեռնության գործընկերն է Austrian Airlines ավիաընկերությունը։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, Slack-ը։